Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի աստղաբան, էզոթերիկ նկարիչ Գուրգեն Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Հայաստանը ապրում է ծանրագույն մի ժամանակաշրջան, ամեն օր նորանոր մարտահրավերների առաջ են կանգնում, հա, ի վերջո ինչ ապագա է սպասում Հայաստանին, ինչ են հուշում այսպես ասած աստղերը, աստղերի դասավորությունը։ Գիտեք, բոլորս է դժվարություններ ենք անցնում, մոլորակային մակարդակով ասա տեղի ունենում, այնպես որ միայն Հայաստան մա տեղի ունենում, բայց քանի որ եւ մեր տարածքն է, այսպես ասած, խիստ ժամանակ փոքր անվանենք ճակերտներով, եւ մեր մոտ դինամիկ է ամեն ինչը աճում, դրա համար մեր մոտ մի փոքր կարծես թե ավելի ցավալի են տեղի ունենում երևույթները, քան համատական առումով այլտեղ։ Համար եւ մի բան էլ երևի թե ավելացնեմ, որ յուրաքանչյուրի ցավը միշտ ավելի մեծ ու ավելի տառապալից լի է թվում, քան մեկ ուրիշին։ Հետևաբար եկեք մի փոքր գլոբալ նայենք այս հարցին եւ չթվա մեզ, որ միայն մենք ենք տառապում այս մոլորակի վրա, մեր վրա ինչ որ անթատ հարցակումներ կան եւ այլն։ Միևնույն ժամանակ դասեր, այսպես ճակերտավոր դասեր քաղելով այս ամենից, իսկ դասերը թերևս մի հարցի են հանգում, ինչու է դա տեղի ունենում մեր հետ հենց։ Միգուցե մեր թերությունների արդյունքի հետևանքն է ազգային, միգուցե մեր վարվելակերպի, մեր փոփոխությունների հանդեպ մեկ արագ, մեկ ընդհանրապես դանդաղ կամ ոչ մի ձևի ընթացք չկա, միգուցե դրա հետևանքներն են այս ամեն ինչը։ Մի փոքր հարցերը հռետորական են եւ շատ առումով նաև մետաֆիզիկական։ Այստեղ դուք լավ գիտեք, որ ես գուշակությամբ չեմ կարող ասել, որ ինչ կլինի եւ երբ կավարտվի, ինչպես կլինի եւ նստենք սպասենք, թե ինչ կլինի։ Եթե նույնիսկ իմանայել, դա փոփոխության կենթարկվեր եւ կարծես թե ինչ որ ճակատագրապաշտական, ֆատալիստական ինչ որ վիճակի մեջ կգցեինք ինքներս մեզ, որ դե հեսա կանցնի եւ կվերադառնանք նախքին այն կյանքին, որը համարում էինք իբր թե լավ։ Բայց նախքին կյանքից էլ ենք այդ պահին բողոքում, նախքին վիճակից, չէ՞, միշտ բողոքը կա, կարծես թե։ Հետևաբար կարծում եմ, որ բողոքի այդ էներգիան, որ մեզ շատ-շատ դեպքում կասեցնում է մեր ընթացքը, սահմանափակում է, հերթական բլոկներն է դնում մեր առջև, պատերները, եւ դրանից ազատվելը նույնպես շատ կարեւոր է, որ մենք կարողանանք հասկանալ, ինչպես առաջ գնանք, հա՞։ Պարոն Հովանեսյան, իսկ պատերազմի վտանգներ այդ ժամանակաշրջանում հաշվի առնելով, որ մայիսի 26-ից հունիսի 10-ը լուսնի եւ արևի խավարումներն են եւ այդ ժամանակահատվածը շատ ավելի այսպես կարեւոր փուլ է, հա, ի՞նչ է սպասվում այդ օրերին, ի՞նչ անել, ձեր խորհուրդները։ Պատերազմների պահով չեմ կարող ասել, քանի որ հարցը պետք է ուղղեն նրանք, ովքեր որ պատերազմները անում են այսպես, բայց արևի եւ լուսնի եւ արևի խավարումները այս դեպքում շատ կարեւոր են, քանի որ տարվա մեջ կարծես թե ամենավտանգավոր շրջանը հենց այդ միջանցքն է, խավարումների միջանցք է անվանվում։ Այս դեպքում մայիսի 26-ին լուսնի խավարումն է, մենք երկը չենք տեսնի, քանի որ ցերեկային ժամը տեղի ունենում, մոտավորապես ցերեկը ժամը 2-ին, եւ հունիսի 10-ին արևի խավարումը 1:49 րոպե Երևանի ժամանակով տեղի կունենա, կարծում կտեսնենք, եթե եղանակային պայմանները թույլ տա։ Սա շատ կարևոր շրջան է եւ կիզակետը ընկնում է հունիսի 3-ին, այսինքն այս 3 դատան լավ հիշենք, եւ այս 16 օրերի ընթացքում էզոթերիկ մետաֆիզիկական առումով, որ փորձենք դիտարկել երևույթը, սա այն հատվածն է, երբ յուրաքանչյուր ոգ, յուրաքանչյուր անհատ իր ներքին էության հետ է մնալու, կարծես թե բաժանված բոլորից, այսպես։ Մի շրջան է, երբ եթե ամփոփենք, հա, ամբողջ երևույթի բուն էությունը, այս խավարման մասն է խոսքը, այս միջանցքի մասն է խոսքը, խավարումների, սա այն հատվածն է, երբ մարդը կմնա ինքը իր հետ, գոնե այդ ժամանակահատվածում երկու շաբաթից մի փոքր ավել, հա, խավարումներից հետո եւս մի փոքր ընթացք է տեղի ունենում սովորաբար, եւ այդ ընթացքում պետք է ըստ դեզերական ծրագրի, դա պետք է նպաստի նրան, որ մարդը ավելի լավ հասկանա ինքն իրեն, կտրվի այդ սոցիալական պայմանականություններից, այն բոլոր սահմանափակումներից, որ տրվել են, սա հիմնականում բարդ process է տեղի ունենում, քանի որ նույնիսկ ցավալի եւ տհաճ երևույթները, այսպես կոչված կոմֆորտի զոնա են ստեղծում, տարածք են ստեղծում մարդու հոգեբանության մեջ, եւ
նույնիսկ դրանից դժվար է ազատվում, քանի որ սովորության է վերածվել, ինչ որ ապրելակերպի է, ապրելակերպի պրոցեսի մեջ է մտել, ինչ որ ձև է ստացել եւ դա պահպանում է մարդը։ Շատ տարօրինակ երևույթ է, բայց կարծում եմ հոգեբաններն էլ համաձայն կլինեն, թե ինչպիսի տարածում ունի այս վիճակը, հա, որ պահեն այն, ինչ որ նույնիսկ պետքի եւ հանգարում է եւ վնասում է։ Հետեւաբար այս շրջանում շատ կուժեղանան նման երևույթները եւ մարդը կառնչվի իր իրական էության հետ։ Համենայն դեպս հնարավորություն կունենա առնչվելու եւ այդ հնարավորությունը պետք է հնարավորինս լավ օգտագործել, արդյունավետ օգտագործել եւ դուրս գալ ամեն տեսակ շաբլոններից, ամեն տեսակ պրիմիտիվ մոտեցումներից, որոնք միգուցե եղել են մեկի մոտ շատ, մեկի մոտ քիչ, եւ արևի եւ լուսնի այդ խորուրդը միշտ կա մետաֆիզիկայում։ Եթե լուսին ավելի վերաբերվում է հոգեվոր էներգիաների հետ, աստղաբանության մեջ լուսնի դիրքով մենք որոշում ենք հոգու կառուցվածքային որոշակի երևույթներ, այսինքն ավելի ազդում է հոգու դաշտի վրա, նուրբ դաշտի վրա, աստրալ դաշտի վրա, եւ այն ամենը, ինչ որ հոսում է հեղուկները, նույն լուսնի ազդեցության տակ են գտնվում, արջունից մինչև նավթ, ջուր, հեղուկ, չէ՞, այսպես։ Եվ արևինը արդեն վերաբերվում է գիտակցությանը եւ ենթագիտակցական, անգիտակցական ոլորտների տրանսֆորմացիաներին, փոփոխություններին։ Հետևաբար այս փոփոխությունները միշտ արդիական են մուտաբելնի նշանների մոտ, այսինքն նրանք, ովքեր մուտացման ենթակա են։ Փոփոխություն բառը մի քիչ հայերեն չի տալիս այն բոլոր իմաստությունը, որ կա մեջը, որովհետև փոփոխական նշան ասել միանշանակ սխալվելու ենք, որովհետև փոփոխությունը ուրիշ բան է, մուտացիան ուրիշ բան, այսինքն վերափոխվելու, վերատրանսֆորմացիոն վիճակների մասն է խոսքը, իսկ զոդիակային նշաններից մուտաբելի նշաններն երկվորյակը, աղերնավորը, կույսերը եւ ծկները, այդ զոդիակային խաչը այս տպարագայում, դեպենց խաչելության ամբողջ խորտը դրա մեջ է թաղված, նրանք ավելի ուժեղ կզգան իրենց վրա, քանի որ հենց այդ խավարումների պրոցեսը երկորակ աղենավոր, ուրեմն առանցքի ներքո է գործելու։ Պարոն Հովանեսյան, նշեցիք 3 կարևոր օրեր, 26-ը, 10-ը եւ 3-ը, հունիսի 10-ը։ Այո, հունիսի 3-ը ավելի կիզակետային է համարվում, քանի որ այդ ամբողջ միջանցքի այդ էներգիաների կուտակման կիզակետը գալի հանգում է հունիսի 3-ին։ Ահա, այս օրերին կարելի է ինչ որ կարևոր իրադարձություններ, կարևոր որոշումներ կայացնել, թե դրան կարող են հետագա։ Եթե հնարավորություն ունեք հետաձգելու, հետաձգեք, եթե ոչ, ապա որոշում կայացնելուց եղեք ազատ եւ առանց կասկածանքների միանշանակ առաջ գնալու ոչ մի սահմանափակում չպետք է լինել։ Այստեղ կասկածները, վախերի ամբողջ սպեկտրը իրեն շատ լուրջ արդահայտել է տալու, քանի որ կրկնում եմ ասվածին հավելելով, հենց վախերին առնչվելով, դեմ առ դեմ դուրս գալով, ընդունելով, որ այս վախը միգուցե կա, կասկածում ենք, մարդ հիմնականում խուսափում է, որ վախեր ունի, բայց եթե ընդունի, տեսնի այդ ամբողջ երևույթը իր էներգետիկ առումով, կհասկանա, որ դա շատ պրիմիտիվ փոքր բաներ կամ ընդհանրապես գոյություն չունեցող բաներ, որ այդքան իրեն տարապանքի էր ենթարկել կամ ինչ-որ գցել էր հերթական պատրանքի մեջ, պատրանքը պատրանքի մեջ։ Դրա համար այս ընթացքում, հա, մի փոքր կարելի է ավելի զգոն լինել եւ ավելի ներքին դաշտի վրա սուզված, հա։ Պարոն Հովանեսյան, ինչպես են ազդում ծննդյան թվերը, օրերը մարդու ճակատագրի վրա առհասարակ։ Հենց ճակատագրական։ Ճակատագրական են ազդում եւ շատ կարեւոր է, յուրաքանչյուր, գիտեք, յուրաքանչյուր թիվ, յուրաքանչյուր օր իր ուժ ունի, չի կարելի ասել այս օրը լավն է կամ վատն է կամ նմանատիպ տարանջատումը շատ դիլիտանտ կլինի։ Յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր նշան իր ուժը ունի, իր էներգետիկան ունի, իր վերափոխման շրջանը ունի, իր կարմիկական, այսպես կոչված պատմությունը ունի, եւ պետք է ուղղակի այստեղ անհատական մոտեցում ցուցաբերելով հասկանալ, թե այդ օրը ինչ է տալիս։ Շատ ժամանակ մարդիկ զգում են ուղղակի։ Այսինքն, եթե մարդը ծնվում է այսինչ օրը, ուրեմն ճակատագրով է նախատեսված, որ ինքը պետք է ծնվի այսինչ օրը, այսինչ ժամին, իրեն հատուկ ճակատագրով։ Հա, ճակատագիրը հասկացողությունը մի փոքր եւս մենք դրա մասին խոսացել ենք, որ հենց այդպես ճակատագիր, որպես այդպեսին գոյություն չունի։
Կա որոշակի հաջորդականություն կարմիկական, կա որոշակի իրավիճակային դաշտ, այսինքն եթե մենք հիմա գտնվում ենք Հայաստանում, վերապրել ենք բազմաթիվ դժվարություններ, ֆիկտիվ կորոնա, պատերազմ եւ այլն, դա բոլորից վերաբերվում է, չի կարելի ասել, որ մենակ ինձ է վերաբերվում, ես դժվարություն եմ ապրում, բոլորը իրենց հերթին այդ տատանումները, այդ ճնշումները զգում են, սակայն ամեն մեկը իր կարմայից ելնելով, մեկը ուժեղ, մեկը շատ թեթև, բայց բոլորին դա վերաբերվում է, ճիշտ է, հետեւաբար սա չի կարելի ասել, այ ինչ ակտագին էր, սա ուղղակի այդ տարածքում հայտնվելով, այդ միջանցքում ժամանակային, բնական է, որ պետք է վերապրենք նաև այդ տարածքին յուրահատուկ էներգետիկ փոփոխություններ։ Տեսեք, պարոն Հովանեսյան, ճակատագրի մասին նորից խոսեցինք, օրինակ մարդ կա, որ շատ ծանր հիվանդ է, բայց այդ հիվանդությունը հաղթահարում է եւ դուրս է գալիս փողոց եւ պատահաբար վրաերթի է ենթարկվում եւ մահանում է, ու մարդիկ շատ հաճախ ասում են, դե ճակատագիր էր, տեսեք, այդ հիվանդությունը հաղթահարեց, բայց այսպես պատահական կերպով մահացավ, սա եւս ինչ որ ճակատագրի հետ կապված, թե դա ընդհանրապես պատահականություն է, որը մարդիկ կապում են ճակատագրի հետ։ Տեսեք, կա երևույթ, կա բացատրության ձև, այդ բացատրությունը, որ տեսեք ճակատագիր էր, դա ավելի այսպես ռացիոնալ մտքի հատուկ մի բան է, որ մի պատճառ ուզում եք գտնել, մեկը մյուսի հետ դասավորել, պատճառը հետևանքային կապ ստեղծել ու հասկանալ, հանգստանալ, գնալ առաջ։ Կա նաև ենթագիտակցություն եւ անգիտակցություն։ Մենք գիտենք նաև գերգիտակցության մասին, թե դրանք ոնց են աշխատում, թե եւ ինչպիսի վիրավիճակներ են ստեղծում, սրանք արդեն մնում են անհայտ մարդու համար, սովորական մարդու համար, հա, որ այս գիտելիքներից հեռու է կամ չի ուզում ընդունի կամ շատ մակերեսային մոտեցում ունի։ Հետևաբար, սա բացատրություններից միայն մեկն էր։ Իսկ այլ տեսանկյունից որ նայենք, դա էներգետիկ իր ուրիշ պատմությունն ունի, ավելի նուրբ էներգետիկ դաշտերում սա իր ուրիշ հաջորդականություն ունի կամ ընդհանրապես հաջորդականությունից դուրս է։ Այստեղ կա նաև զուտ պատահականության երևույթ, քանի որ հայտնի օրինակ կա, չէ՞, որ մնդության մեջ պարանը օձ կթվա եւ եթե պարանին օձի պես վերաբերվենք, շատ ծիծաղելի վիճակ կլինի կամ ընդհանրապես տարօրինակ կլինի եւ հակառակը։ Հիմա այստեղ նույնպես այս պահը հաշվի առնենք, որ ընդհանրապես կարող են նաեւ լինել զուգադիպություններ, ուղղակի հենց ճիշտ ժամանակին, ճիշտ պահին, որը շատ այսպես միստիկ է թվում։ Պարոն Հովանեսյան, ասում են, օրինակ, եթե ինչ-որ մի բան շատ ես ուզում, երկնային ուժերը, աստղերը օգնում են, որպեսզի այդ ցանկությունը դիկատարացվի։ Իրականում, հա, դուք որպես մասնագետ, որքանով է այդ այսպես հավատամքը իրականությանը համապատասխանում։ Այո, հավատամքը լավ ասեցիք հարցի մեջ, քանի որ տարբեր ժամանակահատվածներում տարբեր ձևով են փոխանցել գիտելիքները, փորձել են փոխանցել տարբեր օրինակներով, հեքիաթներով, չգիտեմ, նմանատիպ երևույթներով փորձել են տարբեր դարաշրջաններում։ Եթե մենք փորձենք 3000-5000 տարվա այսպես մոտեցումները բերել եւ կիրառել այսօր, ոչ մի բան չի ստացվի, քանի որ այն ժամանակ այդ տարբերակներ ոնց որ բացատրվում, դա կրոնների միջոցով էր, դա տարբեր տեսակ հավատամքային ինչ-որ վիճակների մեջ էր տեղի ունենում եւ գալիս էր մարդկանց, որպեսզի այդ ձևով հասկանա։ Եվ հիմա մենք արդեն շատ բան գիտենք, արդեն քվանտային մտածողության մասին իմանալով, թեորետիկ քվանտային ֆիզիկան, օրինակ, մի քիչ ուրոսում ասենք, շատ գրեթե տարբերություն չկա էզոտերիկայի հետ։ Եվ այդ քվանտային դաշտերին մենք էլ ենք ենթակա եւ մենք էլ ենք ազդում, փոխազդեցության մեջ են գործում։ Սա իմանալը, հասկանալը եւ կիրառելը արդեն լրիվ հնարավոր է։ Եվ մարդիկ կան, որ անում են երկրի վրա, տարբեր երկրներում, հա, հատկապես զարգացած, եւ ի՞նչն է մեզ խանգարում հիմա մենք դա կիրառենք կամ անենք։ Կարծում եմ բարձրատիպերը եւ այն վախերը, որ դեռ կան մեր հասարակության մեջ։ Պարոն Հովանեսյան, տեսեք, հասարակությունը, հա, աստղաբանությունը շատ ժամանակ շփոթում են գուշակության հետ, չգիտեմ, կանխատեսումների հետ, հա, դուք որպես հայտնի աստղաբան, խնդրում եմ նաև մեր հեռուստադիտողին այսօր շատ կհետաքրքրի, որ շատերը, օրինակ, իրենց հրճակում են աստղաբաններ եւ ինչ-ինչ գուշակություններ են անում, եւ ըստ այդ մեր հասարակության շրջանում այդ աստղաբանությունը, հա, ասոցացվում է գուշակության հետ, պայծառատեսության հետ, հա, տարբերությունները իրենց։ Տեսեք, մինչև 19-րդ դար աստղագիտություն եւ աստղաբանությունը մեկ ընդհանուր գիտության տակ է գործել։ Հետո ինչ-ինչ պատճառներով սկսեց անջատվել
մեր դասագրքերում դա դասավանդվում է այսպես, որ գիտությունը զարգացավ եւ փիլիսոփայությունից փոխվեցին բժշկությունը, ֆիզիկան, չգիտեմ, սենց բաներ, բայց միանշանակ սա ծավալի է, քանի որ յուրաքանչյուր նորմալ աստղաբան աստղագիտական ուսումնասիրությունները կատարում եւ նորմալ աստղագետ նաեւ գիտի աստղաբանության երևույթները, քանի որ մոլորակները տիեզերքը մեր վրա ազդում են, նուրբ դաշտերով են ազդում։ Եթե քվանտային ֆիզիկայից տեղյակ մարդը եւ կարողանում է կիրառել, նա գիտի, որ կան նուրբ դաշտեր կան եւ այդ դաշտերի հետ գործելու ձևեր կան, թեորիաներ կան, որոնց միջոցով արդեն շատ-շատ բաները, ուղղակի չեմ ուզում եթերը ծանրացնեմ տերմիններով, քանի որ կհագենա շատ եւ անհասկանալի կթվա։ Իսկ ինչ վերաբերվում է գուշակությանը եւ մասնագիտությանը, յուրաքանչյուր մասնագիտություն այսօր մեծ հարվածների է ենթարկվում։ Նույն բժշկությունը, որ եղել է սրբազան գիտություն, եւ Հիպոկրատի երթում են, չէ՞, տալ Հիպոկրատով է եղել, դա եղել է քուրմ, եղել է բարձագույն գիտությունների գիտելիքների տիրապետող, իմաստության տիրապետող, ինիցիացիայի մեջով անցած քրմապետ, հա, բժշկության առումով, Ասկլեպիոսը հռոմ եւ այլն եւ այլն, բայց այժմ տեսնում ենք, որ դա էլ է դարձել ինչ որ աղավաղվել կամ թերարժեքության զգացում ունեցել եւ նույնը աստղաբանության հետ։ Այս մարդիկ սկսել են, հա, ձեր ասած ինչ որ պրոֆանացիայով զբաղվել եւ այն դա նոր երևույթ չէ, միշտ գրեթե եղել է եւ դա որովիցե կերպ չի ազդում բուն աստղաբանության վրա եւ չի կարող որովիցե հարված կամ ինչ որ բղծել, հա, աստղաբանությունը։ Ես նկատի ունեմ առհասարակ աստղաբանը կարող է ինչ որ գուշակություններ կամ կանխատեսումներ իրականացնել եւ հենց դրա մասին է խոսքը։ Չէ, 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 կանխատեսումների սպեկտր կա, որ աստղաբանությունը աստղաբանը կարող է օգտագործել, կարող է չօգտագործել։ Կանխատեսումը կա եւ բժշկության մեջ, եւ քաղաքագիտության բոլոր գիտությունների մեջ կանխատեսում կա։ Եթե դուք բիզնես պլան եք մշակում, դուք կանխատեսում եք լրիվ բիզնես պլան կոչված երևույթը ամբողջ լրիվ կանխատեսման վրա է հիմնված։ Հիմա եթե կանխատեսումը այդքան վատ բան է, չեք ասում, չէ՞, բիզնես գուշակություն, ասում եք բիզնես պլան կամ կանխատեսումների որոշակի ուսումնասիրությունների վրա, չէ՞, շուկայական դաշտ ինչպես է եւ այլն եւ այլն, մոտավորապես ինչպես կլինի, այ դրան ձելնելով էս քայլերն ենք անում։ Նույնը մի քիչ ավելի բարձ ձևով աստղաբանությանն նա վերաբերվում եւ որոշակի պիրիոդներ կամ պարբերաշրջաններ կան, որոնք հազարավոր տարիներ կրկնվել են եւ այդ գիտելիքները ժառանգել ենք մեզ, դեպի մեզ եկել է։ Մենք ժառանգել ենք այդ ամեն ինչը եւ մարդը կարողանում ենք հեշտությամբ դա դասավորել եւ ժամանակակից տեխնոլոգիաներով շատ արագ կազմել այդ գառասկոպները եւ այլն եւ այլն, որ ուսումնասիրության մեծ ասպարեզներ է բացում։ Իսկ ինչ վերաբերում է գուշակությանը, բուն գուշակությանը, ինքը ոչ լավ երևույթ է, ոչ վատ երևույթ է, դա եղել է շատ հին ժամանակներում եւ գոյատևել է մինչեւ վերջերս գրեթե միջնադարից հետո եւս մնաց, եւ մեր այս տարածաշրջանում մնացել է որպես ինչ որ ալտերնատիվ ինֆորմացիայի ձև, եթե այդպես նայենք։ Ես այսպես եմ հասկանում, ամեն մեկը մի ձևով կհասկանա գուշակությունը ինչ ձևի, ինչա իրենց ներկայացնում, բայց գուշակներ եղել են հին ժամանակներում, եղել են, դրանք Հունաստանում հելենիկ բշակույթի մեջ կոչվում էին հայտնատեսեր, առակուրներ, հա, Ապոլոնի առակուրներ կան, Պիֆիաներ կան, եւ մի խոսքով այդ ամբողջ գիտելիքը մնացել է, կարծում պատմությունից, եթե ճիշտ է, շատ ծանոթ մարդ կհասկանա, որ այո, կա, եւ հենց մա Դալայ լաման ունի իր անձնական այսպես կոչված գուշակը եւ աստղաբանը եւ այլն եւ այլն։ Հիմա սա ցնահավատությունը թե ինչ է։ Բայց այդտեղ գուշակ ասելով շատ-շատ կրկնում եմ, շատ մարդիկ տարբեր ձևով են հասկանում, հիմնականում դա այն ձեր կնոջ ինչ որ կերպարը, արքիտիպային կերպարը, որը ինչ որ իմաստություն ա ունեցել, ինչպես գյուղերում, չգիտեմ, որ ծնունդներ ընդունել եւ այլն, ինչ որ ձեր տատիներ են եղել, ովքեր հա, հեքիմային ինչ որ վիճակա, որ այդ երևույթը մնում է, երևույթը մնում է զուտ զարգացվածության ցածր աստիճանը ապահովելով։ Այսինքն ինչքան քիչ է զարգացած տվյալ երկիրը զարգացրջանը, այնքան այդ երևույթները ավելի տեղ ունեն եւ արդիական են, այնքան քիչ տեղ ունի բարձրագույն գիտությունը եւ այդքան արագ կարող են այսպես նվազեցնել իրենց էվոլյուցիոն աճը։ Պարոն Հովանեսյան, ես զրույցի սկզբում նշեցի, որ դուք նաեւ մասնագիտությամբ նկարիչ եք, հա, օրինակ նկարիչներն էլ ասում են, որ նպում են ի վերուստ, օրինակ ձեզ մոտ դա ի վերուստ է, թե ձեր կյանքի ընթացքում եք, հա, դուք հասկացել, որ դա ձեզ համար հոգեհարազատ մասնագիտություն է նաեւ։
Նկարչում ես մասնագիտությունը այսպես չէ ասի, քանի որ ինքը հատկապես մեր իրականության մեջ չի վերածվում այդ առևտուր չասեմ, բայց փոխանակման դաշտի մեջ չի մտնում, քանի որ հիմա արդեն դուրս է նկարչությունը եւ արվեստը ընդհանրապես պատվերային վիճակից, կապված չի եկեղեցուց, պետությունից, պետպատվեր վիճակից կամ ընդունված ձևից նկարչության, հա, սոցրեալիզմ կար ժամանակին։ Դա ձևեր, եթե դու մտնում էիր այդ ռամկաների մեջ, կարող էիր կարիերա ստեղծել, եթե չէիր մտնում, դու գնում էիր այնպես ապրում էիր։ Հիմա նկարչությունը արդեն ավելի ազատ է եւ միևնույն ժամանակ կրկնում եմ այդ փոխանակման դաշտի մեջ, դաշտից դուրս, դրա համար մասնագիտություն ասել եւ կարելի է եւ ոչ։ Սա մեկ, երկրորդն էլ, այո, հա, իմ մեջ վերուստ եղել է, ես չեմ կարծում, որ զուտ նստելով մի 10 տարի սովորելով կդառնաս նկարիչ։ Հա, նկարչությունից կհասկանաս, կսովորես, կհասկանաս լավ նկարա թե վատ նկարա, պրոֆեսիոնալ թե ոչ, բայց կարկամ նկարչությունը հիմա դառել է այնպեսին, որ ցույց է տալիս տվյալ մարդու ներաշխարը։ Հիմա մենք չենք կարող քննադատել, ասել այ դու վատ ներաշխար ունես կամ դու լավ ներաշխար ունես։ Այստեղ ավելի ճիշտ կլինի ասել այ քո ներաշխարը ինձ ավելի հոգի հարազատ է, ինձ ոնց որ թե հուզեց, ես ուրախացա նայեցի նկարներիդ, ես հանգստացա, երջանկության ինչ-որ լիցք ստացա, ինձ դա տալիս է ավելի մեծ ուժ, որ գնամ գործերս շարունակեմ։ Եվ հակառակը, միգուցե շատ ինչ-որ գովերկված հայտնի նկարիչը, բայց իր ազդեցությունը շատ վատ է, չէ՞, դառնում։ Սա ինչ վերաբերում է նկարչությանը։ Բայց կրկնում եմ, այժմ մեզ հասանելի ուրեմն իմացության, որ կարող ենք փոխանցել մարդկանց, եթե յուրաքանչյուր ոք կարողանա ազատվել իր անձնական պատմության սահմանափակումներից, և միանգամից քվանտային թրիշ կատարել այն իրավիճակի մեջ, որ ինքը իրոք ցանկանար, առանց վախերի, առանց տագնապների եւ այլն, ինքը կարող է միանգամից փոխել իր կյանքը եւ դառնալ իր ուզածը մեծ հաշվով։ Սա բառերով շատ հեշտ թված, բայց գիրառության մեջ հավատացեք, բավական դժվար կլինի, քանի որ շատ սովորություններից, շատ պահվածքներից պետք է միանգամից ազատվել։ Հիմա կհարցնեք, միանգամից հնարավոր է արդյոք, միանշանակ հնարավոր է։ Այդ ժամանակին ուղղակի փոխել ամբողջ կյանքի ընթացքը։ Մենք շատ ժամանակ դա վախենում ենք փոխել ընդ կեցվածքը, կացության ձևը, մեր մտածելակերպը եւ այլն, դա մի փոքր հատուկ է մեր երկրին եւ այն երկրները, ովքեր որ հիմա օրինակելի են համարվում, այսպես կոչված Եվրոպան, միգուցե Միացյալ Նահանգներ, այնտեղ գոնե իրենց ամբողջ այդ բացական կույտի ներքո նեգատիվ երևույթների ներքո կա նաև այդ ազատությունը, որ մեկը մյուսից այդքան կախվածության մեջ չէ, ինչքան որ այսօր մենք ենք գտնվում, ինչ-ինչ պատճառներով։ Այսինքն հասարակական կարծիքը գրեթե զրոյացված է։ Մեր մոտ հասարակական կարծիքը շատ է։ Մենք ուղում ենք մեր էներգիաները, ու իմ դիտարկումներից ելնելով եմ սա ասում, միգուցե չհամաձայնեք իմ հետ, բայց տվյալ պահին օրինակ շատ ուղված է ամբողջ էներգետիկ հոսքերը, կենսական էներգիան նույնիսկ մարդկանց ուղղված է մեկ երևույթի վրա, անդրեն քաղաքականություն, հա, եւ դրա շնորհիվ մարդը մոռանում է իր բոլոր կարողությունների ունակությունները, իր զարգացման պոտենցիալը նվազեցնում է, եւ նույնիսկ եթե արտնացվի ինչ որ վիճակի, արդեն էներգիա էլ չկա, որ ինչ որ մի քայլ անի, քանի որ դա տվել էր մեկ այլ ոլորտին, դա կարող էր ուղղել, չգիտեմ, մի ուրիշ դաշտի մեջ, ասենք բժշկության կամ չգիտեմ ինչ որ մի ոլորտ կենցաղային, որը ինչ-ինչ պատճառներով հուզել է, հա, դրա համար եթե կարողանա մարդը դուրս գա, մի պահ մնա ինքը իր հետ, իսկ այս ժամանակահատվածը խավարումների դրան նպաստելու է, ավելի հեշտացնելու է այդ process-ը եւ բացելու է ուզի-չուզի, կարող է նաեւ փոխել իր ամբողջ վիճակները, եւ ես ինքս հավատացնում եմ, որ անտաղանդ կամ անպետք մարդ գոյություն չունի, ուղղակի մարդը չի ուզում նասիրել իրեն մինչև վերջ եւ ենթարկվել է ինչ-ինչ պատճառներով ուրիշների շաբլոններին, ուրիշների դրած այդ երկրներին, որ դու այսպեսին ես, դու ես արա, դու սա կարող ես, սա չես կարող, այսպես։ Եթե դուք դա կարողանաք ջարդել, միանշանակ կբացահայտեք շատ տակիր բաներ։ Պարոն Հովանեսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ունեք խոսքով պատ մեր հեռուստադիտողին։ Բարձում հատուկ խոսք չեմ ուղի, քանի որ մենք մի ժամանակահատված ենք ապրում, կամ միգուցե հենց այլ դառնա խոսքը։ Երբ յուրաքանչյուրս մենք մեր ներսով պետք է հասկանանք մեզ ինքներս եւ շատ չտրվենք այն պատրանքներին, որ բոլորս է գիտենք, որ պատրանք է, բոլորս է հասկանում, որ մի բան ինչի այս աշխարհում, չէ՞,
բայց թե ինչ է ինչի, եկեք չփախնենք այդ երևույթներից եւ փորձենք ինքներս ներսից հասկանալ, ինքներս մեզնից չվախենալ եւ փորձել այդ երկխոսությունը գտնել ներսի դաշտում։ Այսինքն կյանքը չփորձենք լցնել ուրիշների կյանքով, ուրիշ երևույթների ինչ որ դիտարկումով, որը տհաճ է, իսկ քանի որ բողոքը շատ մեծ է, ուրեմն տհաճ է, այսինքն բանից բողոքում եք։ Եվ ավելի ուսումնասիրել ներքին դաշտը։ Այդ փախուստը, կարծում եմ, արդեն եկել այն կիզակետին, որ պետք է ընտրել, այդ միշտ փախուստներով ապրել, թե միանշանակ վերափոխել կյանքը նոր մակարդակի, նոր որակական ուժի։ Շատ շնորհակալ եմ ձեզ այնց հագեցած եւ բովանդակալի ծրցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի աստղաբան Գուրգեն Հովանիսյանը։